Թողնեն ամբողջ օրը խոսեք արժանապատվությունից։ Որևիցե մեկիդ արժանապատվությունը չխոցվեց այդ ձեր լսածից։ Իսկ այն մյուս ձայնագրությունը, որում մարդկանց էլի գլուխներով են հաշվում եւ գլուխը 10,000 դրամով գնում ու վաճառում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեն։ Որտեղ էր ձեր արժանապատվությունը, երբ լսում էիք այդ ձայնագրությունը։ Իսկ եթե լինեիք հարց ու պատասխանին, պարոն Խաչատրյան, կլսեիք, որ վարչապետը ասաց, որ որոշ հարցեր ունեն պատասխան լինկի տեսքով։ Եվ լինկ, հղում, եւ արտգործ փոխնախարարը երևի թե հետևել է վարչապետի խորհրդին եւ ձեզ ուղարկել է լինկ, որով դուք կծանոթանաք ձեր հարցի պատասխանին։ Գիտեք, ասում եք, անխոչընդոտ նշանակում է միջանցք։ Նախ Հայաստանը չեք պաշտպանում, ակնհայտ է, եթե այսպես եք մեկնաբանում, պաշտպանում եք լրիվ այլ բան։